Ողջույն։ Մայիսի 14-ից կալանավորված է ԱՐԱՐ հիմնադրամի համահիմնադիր Ավետիք Չալաբյանը, այսօր ես տաղավարում կզրուցեմ նրա կնոջ Անահիտ Ադամյանի հետ։ Տիկին Ադամյան, շնորհակալություն, որ եկաք մեր ստուդիա։ Տիկին Ադամյան, նախորդ շաբաթ դատարանը որոշեց ազատ չարցակել, կալանքը չվերացնել պարոն Չալաբյանի, ընդհանուր ձեր դիրք որոշումը և ինչ եք պատրաստվում անել։ Ես կուզեի նշել, որ սա արդեն երրորդ դատական իսկն է, որը տեղի ունեցել Ավետիքի անազատության մեջ գտնվելու պահից, մայիսի 14-ին, մայիսի հունիսի 10-ն է, ես հիմա դատաները չեմ հիշում, ամենևս արդեն երրորդ իսկն է, և արդեն երրորդ իսկն է, երբ որ իր գործով մերժման որոշումը կայացվում։ Հիմնականում մեր դիրքորոշումը հետևյալն է, և փաստերը դա ցույց են տալիս, որ սա քաղաքական հետապնդում է, այսինքն Ավետիքը հետապնդվում էր քաղաքական հայացքների համար իր անդիմադիր դիրքորոշումների և վերջին ժամանակներում բավական ակտիվ մասնակցության համար, և դրա արդյունքում որոշում է կայացվել իրեն մաքսիմալ ամենաերկար ժամանակ պահել անազատության մեջ։ Այդ առումով մեր բոլոր գործողությունները ուղղված են նման այդ բոլոր խախտումները և խնդրահարույց հարցերը քննության մեջ բարձրաձայնելու, դրանք ֆիքսելու, դրանք ողոքարկելու, բոլոր միջնորդությունները մենք անդադար ներկայացնում ենք, այսինքն բավական ակտիվ աշխատում ենք այդ ուղղությամբ։ Տիկին Ադամյան, տեսեք, դուք նաև այցելում եք ձեր ամուսնուն, զրուցում եք նրա հետ, վստահ եմ այդպիսի հանդիպումներ լինում են, և կարծում նաև քննարկում ենք ներքաղաքական իրավիճակը, ինձ հետաքրքիր է պարոն Չալաբյանի դիրքորոշումը վերջին զարգացումների մասով, որովհետև տեսեք, ընդդիմությունը, որը պայքարում է Նիկոլ Փաշինյանի հրաժարականի համար, վերջերս փոխեց իր ռազմավարությունը, պարոն Չալաբյանը ակտիվ ներգրաված էր այս պայքարում, ինչ է նա կարծում այս մասին։ Իմ կարծիքով, գիտեք, ինձ թվում է նաև հանդես կգա այս վերջին փոփոխությունների հետ կապված, բայց կարծում եմ, որ ինքը համարում էր, որ այս ամենը անխուսափելի էր, այսինքն որ ռազմամարությունը պիտի փոխվի հանդիմության, իր վերաբերմունքը շարժմանը ընդհանրապես ինքը դրա մասնակցել է, ոչ թե որպես ընդդիմություն, այլ որպես, այսպես ասած, դիմադրության շարժում, այսինքն դիրքորոշում հետևյալն է, որ պետք է միանալ այն շարժմանը, որ այս պայդրությամբ պայքարում է Արցախի և Հայաստանի համար առավել բարենպաստ լուծումներ գտնելու համար։ Գործընթացին, որը վերաբերվում է իր կալանավորմանը, ինքը շատ հանգիստ է վերաբերվում, ինչ որտեղ երևի սպասում էր, ոչ թե սպասում էր, այլ ես ավելի շատ կասեի, որ դա հնարավոր տարբերակներից մեկն էր, ու ինքը դրան վերաբերվում է ընդհանրապես փիլիսոփ հայաբար։ Նաև պարբերաբար հոդվածներ է գրում։ Կարծում եմ հիմա ինքը այդ առիթը ունի, ժամանակ ունի ու կարող է հիմա կենտրոնանալ հոդվածների վրա և շատ հետաքրքիր հոդվածների շարք է։ Արդեն գրել 4 հոդվածն է, մոտակա ժամանակ նաև 5-րդ հոդվածը կլինի։ Հոդվածները Հայաստանի ռազմավարության մասին են, ընդհանրապես ռազմավարական և երկարաժամկետ զարգացման վերաբերյալ են հայահավաք, արդիականացում և ռազմականացում։ Իսկ ինչ եք կարծում, այս գործը ինչ արեց Ավետիք Չալաբյանի կենսագրության հետ, ինքը հայտնի էր իր պատկերացումներով, մոտեցումներով ԱՐԱՐ հիմնադրամում, հիմա իր հեղինակությունը այս գործով ցեզ բարձանում է, թե իջնում։ Գիտեք, Ավետիքը, քանի որ մինչև այս վերջերս հիմնականում հասարակական գործունեությամբ էր զբաղվում, այսինքն ինքը հայտնի է, շատ հայտնի է ինչ-որ շրջանակներում, ինչպես ասվում է, ու այդ շրջանակներում շատ մեծ հարգանք էր վայելում, որտեվ մեծ աշխատանք էր կատարում, այդ աշխատանքը ցավոք սրտեմ ունի ինչ-որ միայն, ասենք, մասնագիտական աշխատանքի սահմաններում, հիմա իր մասին շատ ավելի շատ մարդ գիտի, ու նաև կարևոր է, որ Ավետիքին նաև պատկերացնեն որպես մարդ, որպես ոչ թե միայն հասարակական գործի ինչ-որ տենց նկար Facebook-ում, որ հայտնվում է ժամանակ առ ժամանակ, այլ նաև որիական մարդ, որ ասենք իր ինչ-որ ուղի է անցել, ինչ կրթություն է ունեցել, ինչ աշխատանքային փորձ է ունեցել, ընդհանրապես ինչ հայացքներ ունի, և ինչի է ամենի, ասենք, արդյունքում նա վերադարձավ Հայաստան, ինչի ասենք, ու այսօր հայտնվեց նաև բանտումով։ Այնպես որ այդ առումով կարծում եմ այս գործը մի քիչ թույլ տվեց մարդկանց Ավետիքին երևի մի քիչ ավելի մոտ քիչ ճանաչելու։ Լավ կողմից, այլ վատ կողմից երկրորդն է, որ ինքը մինչև անազատության մեջ է։ Վերջին հանդիպմանը ինքը ձեզ ինչ ասաց, ինչ է պատկերացնում։ Վերջին հանդիպման ժամանակ ես ճիշտ ասած շատ վրդովված գնացել այդ վերջին դատական նիստից հետո, ինքը ասաց, որ դե դու հանգիստ ես, ինքը ինձ հանգստացնում, փոխանակ ես ինձ հանգստացնի։
Ասում եք, դու հանգիստ արդ դուստրան փիլիսոփայաբար վերաբերվի, դա սպասելի է, դա հասկանալի է։ Կարծում եմ, եթե մենք ընդհանրապես դիտարկենք այն շուրջ տեղի ունենան որպես վշտան պատակ, այսինքն ավետիք արդեն մի ամսից ավելի անազատության մեջ է, ապա այս գտնական բոլոր գործողությունները ոնց որ արդեն տրամաբանական են դարձնում, այսինքն ինչ հանել սկզբից, որպեսզի ավետիքը հայտնվի վերջում անազատության մեջ։ Եվ այդ ոնց որ դիտարկման տեսանկյունից, եթե մենք նայում ենք, երևի կարելի է ամենին ավելի հանգիստ վերաբերվել, հասկանալով, իհարկե հույս ունենալով, որ հուլիսի 1-ին ինքը ազատ կարձակվի, քանի որ նոր քրեական օրենս գրքով, որը ուժի մեջ է մտնում, այդ հոդվածը ապակրեականացվում է եւ ավտիկ ամենից կարողանա գործել իր, ասենք, իր աշխատանքը կատարել արդեն ազատությունից։ Եվ շարունակելու է քաղաքական պայքարը։ Երևի հարցը ես թողնեմ, որ ինքը պատասխանի, երբ որ դուրս գա։ Հասարակական գործունեությունը 100% շարունակելու, դա իր համար ամենակարևորն էր, Արար հիմնադրամի մասնավորապես իր աշխատանքի երևի իր գործողությունների կիզակետներ, որը կապված էր Արցախի եւ Հայաստանի պաշտպանության տարբեր տեսակ ծրագրերի հետ։ Ձեր Արորյան, ես թե չեմ սխալվում, դուք սպորտով եք զբաղվում, դուք ակտիվ գործունեություն եք իրականացնում նաեւ հասարակական, բայց ձեր Արորյան ոնց որ փոխվեց ընտանիքում, կարծում եմ ամեն ինչ տակնո վրա եղել, ինչ փոփոխություն է կարծոնագրել։ Գիտեք, առաջին մի քանի օր շատ անհասկանալի էր, հետո մենք չգիտենք ինչ սпасեինք, սկզբից թվում էր, որ ինքը իսկ մի քանի ժամից իրեն բաց կթողնեն, հետո թվում էր, թե երեկոյից բաց կթողնեն, հետո բարձրացավ իրեն բաց չեն թողնում։ Ու այդ պահին երևի մենք եւ ընտանիքով եւ բոլոր մերձավորներով որոշում կայացրեցինք, որ այս պահի դրությամբ մեր ամենակարևոր նպատակը ավետիքի հետ կապված բոլոր գործողություններն են։ Ինչու այնպես է քոչում փոխվել մեր Արորյան, նախ մեր կյանքում հայտնվել են այդ հանձնուկ տանել տեսակցություններին հաճախել այդ ամբողջ պրոցեսները, հա, որոնք կապված են կալանավայրի հետ, ու այդտեղ շատ նոր բաներ էս հայտնաբերում, ընդհանրապես որ այդ զուգահեռ կյանքը Մասնավորապես, որ ասենք, թե եթե ինչ-որ բան ես ուզում հանձնել, դա պրակտիկայում կեսօրվա կամ մի ամբողջ օրվա կուրսն է, որով հետո այնտեղ երկար հերթեր են, մարդիկ գալիս են, հերթագրվում են, առավոտ աշուտ գալիս են, որպեսզի կարողանան, չգիտեմ, ժամը 8-ին տանից դուրս են գալիս, որպեսզի 12-ի ժամը 12-ին ժամը 1-ին կարողանան իրենց հանձնուկ անձնել։ Թե ինչ կարելի է տանել, ինչի կարելի է տանել, որ կա ինչ-որ քաշի սահմանափակում, որ տեսակցության համար նույնպես պետք է գնալ, հերթագրվել, սպասել եւ այդ ամեն ինչ ինչ որ երկար պրոցեսներ են։ Ես չի ասի, որ այնտեղ հնդրահարույց է ընդհանրապես տեղը կամ ասենք ինքը այդ կալանավայրը, բայց այն, որ ասենք հայտնարս հայտնաբերում ես, որ մարդկանց ինչ-որ մեծ պլաստ ապրում է ընդհանրապես դրա մեջով, հա, ասենք այդ կալանավորների մոտ ինչ-որ անդադար մարդիկ են գալիս, այնց ընտանիքներն են, եւ այդ իրենք նույնպես ասենք սովորական մարդիկ են, ոնց ասեմ, ուղղակի կյանքի այդ փորձությամբ են անցնում այս բանը։ Հետո ավելի քիչ հետաքրքիր բան ենք զրուցում, որ իրականում դատավորների վրա շատ մեծ այս պայմանությամբ ծանրաբեռնվածություն կա, դատավորները քիչ են, ու շատ մարդիկ կալանավայրում ուղղակի սպասում են մինչև իրանց դատը հերթական, իսկ այդ դատը կարող է տեղի ունենալ մի քանի ամիս մեկ։ Այսինքն դա ընդհանրապես նաև դատական իրավանքի, դատական համակարգի ինչու՞ էս խնդիր է, որ կալանավարները սպայրությամբ լիքն են, դատավորները գերծ առնված, ու ընդհանրապես այդ պրոցեսները երկար սպասումների ինչ-որ երևի անարդյունաբերության մեջ են տեղ ունենում։ Այսինքն մինչև էս կարծում երբևէ չի կառնչվել այս դաշտին, հիմա արդեն մոտիկից ծանոթանում եք, ճիշտ ասած, ու տեսնում եք դրա բացասական կողմերը։ Բացասական, բայց նաև իրատեսական, այսինքն կյանքի կողմը, սա հասկանում ես, որ դրանում չի ասի ոչ մի վախնալու բան չկա, որ դա պես ասենք ինչ-որ սովորական բան է, ինչ-որ մի մարդկանց մի մասը մոտ դա ընդհանրապես իրենց կյանքի մի մասն է դարձել։ Եվ ձեր հետագա անելիքները, որոնք են լինելու, կսպասեք մինչև հուլիսի 1-ին ազատվի։ Չէ, իրականում չենք սպասի, մենք ընդհանրապես որոշել ենք, որ մենք կկատարենք բոլոր հնարավոր գործողությունները, նախ եւ առաջ մենք այսօր փաթորը եւս մի դատական նիստ կա, երևի գիտեք, որ երաշխավորագրեր ենք ներկայացրել ավետիքի համար, 5 ազգային ժողովի պատգամավոր, նախկին փոխվարչապետ Վաչե Գաբրիելյանը եւ Արար հիմնադրամը, եւ այդ երաշխավորագրերը նախ երկար չափից երկար ժամանակ քնվել էին, այսինքն դրամկետների անց մի խոսքով խախտումներով եւ վերջվել մերժվել են, այսինքն ընդհանրապես այդ երաշխավորերի ինստիտուտը ոնց որ անիմաստ է դառնում, եթե մի մարդ վրա փաստացի, որի հանցանք չի կատարել, այսինքն ոչ մի ուղղակիորեն փաստող փաստ չկա, որ ինքը այդ հանցանքը կատարել է, բայց իր դեմ գիրառվել է ամենածանր, այսինքն ամենախիստ միջոց 2 ամսակալանքի, բացի դրանից նաև բոլոր այն գործողությունները, որ ուղղվում են, ասենք իրեն
Gal nevoiați azi atelul hamar, ne chiar schiavorii, dar bolul mereu vom. Mă îmbuhu carcere în gaitorul șumu, e vorba tot niscălni, data când niscălni de la novat. Մենք բացի այդ նաև մի շարք հոդվածներ ու ասենք հարցազրույցներ կտանք, որպեսզի մարդիկ ավելի լավ պատկերացնեն ամենիքին, որը ասենք շատ երկար ուղի է անցել, որ ապրել է եւ Ամերիկայում եւ Ռուսաստանում, աշխատել է ամենամեծ ամերիկյան ընկերություններից մեկում, եղել է դրա գլոբալ տնօրեններից մեկը. Այսինքն մեր կարծիքով հիմա շատ կարեւոր է, որպեսզի ավետիքին մարդիկ ընդհանրապես ավելի լավ պատկերացնեն. Ինքը այն, որ ինքը գալիս է տարբեր մշակույթներից, այն, որ ինքը պատկերացնում է այդ մշակույթները եւ դրա հետ միասին նաեւ շատ լավ պատկերացնում է Հայաստանը, Հայաստանի ռազմավարությունը, Հայաստանի ապագան։ Շնորհակալ եմ Տիկին Անդամյան հարցազրույցի համար։ Ես հիշեցնեմ, որ իմ զրուցակիցը Ավետիք Չարաբյանի կինն էր, Անահիտ Ադամյանը, շնորհակալություն, որ մեզ հետևեցիք, հաջողություն։